Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման այդ օրենքը ժամանակին երբ խոսում են ասում են, որ ներդրումների վրա ազդեցություն կունենա, զգուշավորություն կցուցաբերեն ներդրողները, ինձ ասած զրուցել են մոտ մեկ ամիս առաջ, ասացի, որ անուղղակի ազդեցություն կունենա, ուղղակի ոչ։ Ուզում անդրադառնալ դրան անուղղակի ազդեցություն ինչ ասել է, եւ եթե հնարավոր է գուցե արդեն ուղղակի ազդեցության մասին խոսել։ Շնորհակալություն նախ հարցազրույցի համար։ Անուղղակի թե ուղղակի ազդեցությունը մենք պետք է հասկանանք, թե ինչ իրավահարաբերություններ կառաջանան այս օրենքի ընդունումից հետո։ Ես որպես իրավաբան գտնում եմ, որ անուղղակի ազդեցությունը անխուսափելի է, որովհետև օրենքում առկա են մի շարք ձևակերպումներ եւ մի շարք կարգավորումներ, որոնք չեն հստակեցնում այն բոլոր դեպքերը, որը կարող է հիմք հանդիսանալ վարույթն իրականացնող մարմնի կողմից վարույթի սկսման համար։ Օրինակ, հայտնի չեն այն որոշակի չեն այն բոլոր ցուցիչները, որոնց առկայության պայմաններում լիազոր մարմինը պետք է իրականացնի սկսի վարույթ կամ այն հիմքերը, որի արդյունքում չպետք է իրականացնի։ Ձևակերպումների մեջ մենք ունենք շատ ընդհանրություններ, այսինքն ընդհանուր ձևակերպումներ ունենք, ինչը հիմք է տալիս ենթադրելու, որ այս օրենքը կարող է լինել թիրախավորված եւ թիրախավորի կոնկրետ անձանց կամ կոնկրետ անձանց շրջանակների։ Հետևաբար, հաշվի առնելով, որ առկա է որոշակի իրավական անորոշություն, ապա դա կարող է իրականում խնդիրներ առաջացնել մեր թե հիմիկվա ներդրողների, թե ընդհանրապես ներդրողների մոտ մեր ներդրումային միջավայրի վստահելիության առումով։ Ես բերեմ մի օրինակ։ Օրինակ նախկինում շատ ենք լսում, որ Ռուսաստանից եկան, ինչ-որ գույքեր ձեռք բերեցին, շենքեր սարքեցին կամ ակտիվներ ստեղծեցին, հյուրանոցներ կառուցեցին։ Բոլորիս հայտնի է, որ ամբողջ աշխարհում, համաշխարհային տնտեսության մեջ առկա են սև գումարներ կամ ապօրինի շրջանառվող գումարներ։ Դիցուք ես գիտեմ եվրոպական մի շարք երկրներ, որոնք Եվրոմիության կարգավորումներից մի քիչ դուրս գալով ընդունում էին այսպիսի գումարները պետական մակարդակով կամ խրախուսում են նմանատիպ գումարների ներհոսքը, քանի որ իրենք հասկանում են, որ այո, սև գումարներ են եկել, բայց դրա արդյունքում իրենց տնտեսությունն է ակտիվանում։ Այդպիսի օրինակներ կարող են բերել եւ Լատվիայի մասով եւ Կիպրոսի մասով, որտեղ բացվեցին մի շարք բանկեր, ովքեր հենց կոնկրետ զբաղվում են այսպիսի կիսասև կամ կիսաօրինական գումարների շրջանառությամբ։ Հետևաբար, ստեղ մեր մոտ առաջանում է մի իրավիճակ, որ 2000-ական թվականներին կամ 2010-ական թվականներին մարդիկ Ռուսաստանում կամ այլ երկրներում ձեռք բերելով ինչ-որ գումարներ, միգուցե խուսափելով հարկերի վճարումից, միգուցե նաև ապօրինի ծագում ունեցող, բայց ինչ-ինչ մեթոդներով ստացել են ժամանակին կանաչ լույս այդ կիսաօրինական գումարներով ստեղծելու գույք կամ գույքային իրավունքներ, կառուցելու հյուրանոցներ, չգիտեմ, գրասենյակներ, խանութներ եւ այլն։ Եվ եթե մենք գնանք այս օրենքի տրամաբանությամբ եւ հետաքննենք կամ վարույթն իրականացնենք, որպեսզի հասկանանք, թե կոնկրետ այս անձնավորությունը, որը ունի $5 միլիոն գույքի տեսքով ակտիվ, որտեղից այդ գումարները, շատերը չեն կարողանալու ուղղակի հաստատեն կամ հավաստեն այս գումարիների ծագումը եւ հայտնվելու են մի իրավիճակում, որ այս գույքերը պետք է պետականացվեն։ Այսինքն կարծում եմ, որ պետք է օրենքը որոշ առումով ունենա ճկունություն եւ այս իրավիճակներից ելնելով կտա լուծումներ այդ գույքերի թեկուզ օրինականացման կամ թեկուզ դրանց կարգավիճակի հստակեցման համար։ Այսինքն այդ ոչ հստակեցումը քաղաքական, այսպես ասած, հաշվեհարդարի տեղ է թողնում։ Միգուցե նաև քաղաքական առումով դա լինի գործիք, ես չեմ կարող ասել, ամեն դեպքում օրենքում գրված չի, որ հենց քաղաքական գործիք է սա լինելու, օրենքի ընդհանուր տրամաբանությունը դա ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձմանն է վերաբերում, բայց ես խոսում եմ կոնկրետ այն դեպքերի մասին, որ ապա քաղաքական մարդ, որ երկար տարիներ ապրել է Ռուսաստանում, աշխատել է Ռուսաստանում եւ Հայաստան է բերել որոշակի գումարներ, ստեղծել է ինչ-որ գույք եւ այդ գույքի օրինական լինելը, այսինքն գույքի ծագման համար անհրաժեշտ ֆինանսական միջոցների օրինական լինելը այսօր չի կարողանալու ապացուցել։
ինչ է ստացվելու, նրա մյուս ընկերը տեսնելու է, որ իր ընկերոջ ինչ ճակատագրի արժանացավ եւ այլևս կիսասև կամ կիսաօրինական գումարներ այլևս չեն ներհոսի Հայաստան։ Սա իհարկե օրինականության տեսանկյունից շատ կարևոր է, որ Հայաստանում չլինի ապօրինի գույքի շրջանառում, ապօրինի ֆինանսական միջոցների շրջանառում, բայց ինձ թվում է կյանքը եւ իրականությունը մի քիչ ավելի տարբեր են, թե Հայաստանում, թե ամբողջ աշխարհում։ Գույքարկի դրույքաչափերի աճը շատ բուրըն ընդունվեց։ Ինչպես է վերաբերվում դրան, որքանով է ճիշտ այդ դրույքաչափերի աճը, արդյոք տեղին է, ժամանակին է։ Որպեսզի կարողանանք այս հարցին պատասխանել, պետք է հասկանանք, թե ինչ դրույքաչափեր են ընդհանրապես գործում աշխարհում, տարբեր պետություններում կամ մեր նման պետություններում եւ համադրենք մեր առկա գործող դրույքաչափերի հետ։ Իմ վերլուծությամբ Հայաստանում հնա եւ գույքահարկ հարաբերակցությունը շատ ցածր է եւ ես մասնագիտական տեսանկյունից արդարացնում եմ այս բարեփոխումները, որպեսզի վերանայվի գործող գույքահարկի դրույքաչափերը։ Իհարկե վերապահումով եմ մոտենում այս հանգամանքին, պայմանավորված այս ճգնաժամային իրավիճակով, կարծում եմ, որ այդ բարեփոխումները պետք է եւ կարելի է իրականացնել մի քիչ ավելի հանգիստ տնտեսական կամ սոցիալական ավելի հանգիստ պայմաններում կամ տնտեսության վերելքի ժամանակ ավելի շատ պետք է սա արվել։ Մյուս կողմից գնահատելի է նաև գույքահարկի բարձրացումը այն տեսանկյունից, որ մեր համայնքներին տրվում են լրացուցիչ ֆինանսական հնարավորություններ, ինչը բարձրացնում է համայնքների ֆինանսական անկախությունը, ինչը բերում է մեր տեղական ինքնակառավարման համակարգի ավելի կայունացմանը, ավելի հաստատմանը։ Խնդիրը նրանում էր, որ ասում են օրինակ Երևանի կենտրոնում, լավագույն, այսպես ասած, հատվածներում բնակվում են, ասենք, օրինակ դասախոսների ժառանգներ, որոնց տան արժեքը, բնականի արժեքը շուկայականին բավականին բարձր է, բայց իրենք պայման չեն ունենալու այդ գույքահարկը վճարելու։ Այս մասով էին շատ խոսում, կա այդ առումով ճկուն է օրենքը։ Նայեք, մենք խոսում ենք ընդհանուր կանոնի մասին, այսինքն պետք է բարձրացնել գույքահարկը, թե ոչ։ Դուք բերում եք մի մասնավոր կամ մի քանի մասնավոր օրինակներ։ Ամենայն հարգանքով վերաբերելով մեր համաքաղաքացիներին, ես ասեմ, որ օրենքը ճկուն է այնքանով, որ տալիս է համայնքի ղեկավարին արտոնություններ կիրառելու հնարավորություն մինչև 10%-ի չափով։ Հետևաբար, եթե դա կլինի բժշկի ընտանիք կամ ցանկացած այլ գիտնականի ընտանիք, որոնք որ ունեն ֆինանսական դժվարություններ կամ չունեն բավարար ֆինանսական միջոցներ գույքահարկը մարելու համար, կարող են դիմել համայնքի ղեկավարին ստանալ արտոնություններ մինչև 10%-ի չափով ընդհանուր բյուջեի, ոչ թե իրենց գույքահարկի։ Կարծում եմ մի քիչ ավելի ուշ ժամանակը ցույց կտա ժամանակավրեպության առումով, կրկնում եմ, եթե ես լինեի որոշում կայացնողը, այս ժամանակահատվածում ուղղակի չէի կայացնի նմանատիպ որոշում, կհետաձգեի այս փոփոխությունը կկապեի մարդկանց բարեկեցության բարելավման կամ պետությունում տնտեսության բարելավման հետ ավելի շատ։ Համավարակով պայմանավորված մենք խնդիր ունենք հարկերի հավաքագրման, քանի որ բազմաթիվ տնտեսական օբյեկտներ այսօր փակ են, եւ ժամանակավոր եւ ոչ ժամանակավոր, եւ ռեստորաններ, եւ խանութներ, հարկային ճկուն մարտավարություն, քաղաքականություն է հիմա պետք, որ եւ բյուջեի նյութեր ապահովեն եւ ձեր խոսքը հիշում եմ հարցադրություն եւ գործարարին չնեղացնեն։ Ինչ ճկուն մարտավարություն։ Նախ ցավում եմ, որ այս իրավիճակում է գտնվում մեր ամբողջ տնտեսությունը եւ իրոք ցավում եմ իմ գործընկերների համար, գործարարների համար, որտեղ շատերը գտնվում են իրոք անելանելի վիճակում, բայց կարծում եմ, որ սրա դեղը կամ սրա դեղամիջոցը այս պահին ավելի շատ կառավարության կողմից տնտեսությանը խթանող գործիքների կիրառումն է, ապրանքաշրջանառությունը խթանող գործիքների կիրառումն է, այլ ոչ թե դրանք սահմանափակող գործիքների կիրառումը։ Իմ սուբյեկտիվ կարծիքով հարկերի արտոնություններ տրամադրելը դա ուղղակի կբերի շղթայական կոլապսի մեր հարկահավաքման գործում, շատ են հնչում տեսակետներ, որ տվեք այս ոլորտի մասով հարկային արտոնություններ, տվեք այս ոլորտի մասով հարկային արտոնություններ, կարծում եմ, որ ավելի շատ պետք է խթանիչ գործիքներ եւ դուժած ոլորտներին օժանդակող
ֆինանսապես օժանդակող կամ ֆինանսապես կամ այլ գործիքներով օժանդակող գործիքներ պետք է կիրառվեն, քան հարկային արտոնություններ։ Կնշեք մի խթանիչ եւ կարևոր գործիքներ, որտեղ կառավարությունը բազմաթիվ միջոցառումների ծրագիր իրականացրեց ավելի քան 10 ծրագիր, որքանով էին նախ այդ ծրագրերը արդյունավետ։ Անկեղծ ասեմ, ծրագրերի արդյունավետության գնահատականը չեմ կարող տալ, որովհետև տեղյակ չեմ դրանց արդյունքներին, դրանց ցուցանիշներին, սա ոչ պրոֆեսիոնալ կհամարեմ նմանատիպ գնահատական տալը, բայց խթանիչ կարող են հանդիսանալ օրինակ անշարժ գույքի ոլորտում տեղի ունեցող փոփոխությունները կամ նախանշվող փոփոխությունները, երեկ էլ ես հարցազրույց եմ ունեցել դրա հետ կապված, երկու բառով ասեմ, այսօր գործում է եկամտարկի հետ վերադարձման համակարգը, ինչը նաև խթանում է կառուցապատման ոլորտը, նաև գիտակցում ենք, որ կառուցապատման ոլորտը իր հետ խթանում է մի շարք այլ ոլորտներ, ծառայությունների, սպասարկման եւ արտադրության ոլորտներում։ Այ ես սենց կպատասխանեմ, ոչ թե ինչ պետք է անել, այլ ինչ չպետք է անել։ Օրինակ կառուցապատման ոլորտում եկամտարկի ոլորտին վերաբերող օրենսդրությունը չպետք է փոփոխել այս պահին, որովհետև դա ունի իր խթանիչ դերը եւ այսօր տնտեսության միակ ճյուղերից մեկն է երևի, որ ինքը այս պայմաններում դեռևս կայուն է կամ որոշակի աճել ապահովում է տնտեսության համար։ Խթանիչ գործիքներ պետք է կիրառվի մասնավորապես գյուղատնտեսության ոլորտում, տարբեր ծրագրերի սուբսիդավորման միջոցով, ինձ ինչքան հայտնի է այդ կառավարության միջոցառումների ծրագրերում կան գործիքներ, որ սուբսիդավորում են վարկերը գյուղատնտեսական, բայց ելի եմ ասում, բոլոր գործողությունները իմ կարծիքով պետք է միտված լինեն տնտեսության ակտիվացմանը, ապրանքանյութական արժեքների շարժի ավելացմանը։ Օրինակ նույն ռեստորանային բիզնեսում ինչով պիտի օգնի կառավարությունը։ Մեկ ռեստորանային բիզնեսը կամ նմանատիպ բիզնեսները, որոնք այսօր խիստ սահմանափակման տակ են եւ խիստ հսկողության տակ են, դրանք իմ կարծիքով պետք է իրավական առումով ճիշտ կարգավորումները լինեն ժամանակին։ Այսինքն վերջին 4 ամսվա ընթացքում ըստ էության մեր կյանքում ոչ մի բան չի փոխվել։ Ապրիլին էր նույն համաճարակը, հիմա էլ է նույն համաճարակը։ Ես կարծում եմ, որ այն սահմանափակումները կամ կարգավորումները, խոսքը համաճարակի չտարածման ուղղված կանոնների մասին է, որոնք վերջերս ներդրվեցին, դրանք կարող են ներդրվել հենց մարտ-ապրիլ ամիսներից եւ ռեստորաններին ոչ թե ասեին փակվեք ընդհանրապես, այլ սահմանափակ գոնե հնարավորություններով աշխատեք։ Ամեն դեպքում պետք է շատ արագ կողմնորոշվի բիզնեսը եւ ելնելով իրավիճակից գտնի լուծումներ, որպեսզի գոնե կարողանան իրենց գոյությունը պահպանել մինչև համաճարակը կավարտվի։ Իսկ կա հասարակ ձեզ հասկանալի, եթե մենք տնտեսական ինչ քաղաքականություն ենք որդեգրել եւ ունենք արդյոք տնտեսական ազգային ռազմավարություն այսպես։ Ես էլի կարող եմ գնալ ոլորտային ուղղության վրա, նույն կառուցապատման ոլորտին անդրադառնալ, որտեղ նախ վերջերս շատ է խոսվում եւ ինքս արդեն շատ խորը ուսումնասիրել եմ կամ հետաքրքրված եմ այս ոլորտով։ Օրինակ կառուցապատման ոլորտի մասով մենք չունենք որևէ ռազմավարություն։ Ես բերեմ մեր ԵԱՏՄ մյուս երկրների օրինակներ, օրինակ Ղազախստանում կա 20-30 թվականների կառուցապատման, զարգացման ռազմավարություն, որտեղ առնվազն նախանշված են թե 10 տարիների ընթացքում ինչ ակտիվներ պետք է ստեղծվեն կամ ինչքան բնակարաններ պետք է հանձնվեն շահագործման, որ 5, 10, 20 տարի կտրվածքով ապահովեն ազգաբնակչության անվտանգ կեցության հնարավորությունը։ Օրինակ այս ոլորտի մասով մենք չունենք որևէ ռազմավարություն, չունենք որևէ երկարատև ծրագրեր եւ էլի կամ ներդրումներին անդրադառնամ, այս չլինելը կամ անորոշությունը, ոլորտային քաղաքականության բացակայությունը ուղղակի խանգարում է ներդնողին կամ չի տալիս որոշակիություն երկարաժամկետ ներդրումներ իրականացնելու համար։ Ոնց թե հայտարարում են, որ ակտիվ ճանապարհաշինություն է ընթանում, այդ մասով ինչ կասեք։ Ինչքանով որ հետևում եմ կառավարության գործունեության այս մասով, ոչ միայն ճանապարհաշինության, այլ կառավարությունը շատ միջոցներ է փորձում հատկացնել կապիտալ շինարարությանը, որը իմ կարծիքով պետք է փոխարինի ուղղակի այս տնտեսական ակտիվության նվազեցմանը,
Այսինքն սա մի գործիք է, որը որ ստեղծում է եւ համախառն ներքին արդյունքն է ավելացնում եւ որոշակի առումով աշխուժացնում է տնտեսությունը։ Ինչ խոսք ճանապարհները դրանք բիզնեսի հիմնական ենթակառուցվածքներն են եւ եթե ունենանք հետագայում այն ինչ որ հիմա հայտարարվում է կամ կանխորոշվում է, ուղղակի կլինի լավ, սկսած բեռնափոխադրումից վերջացած туриզմի զարգացման համար։ Ինչ պիտի անենք, որպեսզի մենք չունենանք այն իրավիճակը, որ ունեցանք հյուսիս-հարավի դեպքում, գիտենք, որ ենթակապալառուները բավականին երկար ժամանակ իրենց գումարները չէին ստանում ու լուրջ խնդիրներ ունեցանք, իսկ այդ միջազգային ընկերություններ սրանք էր ճանաչվել։ Հյուսիս-հարավի այդ մեր ճակերտավոր ասեմ խափված ենթակապալառուների խնդիրը ստացել է ժամանակավոր լուծում եւ կառավարության համապատասխան որոշմամբ այդ չստացված գումարները արտոնյալ վարկի տեսքով տրվել են կազմակերպություններին եւ կառավարության հետ կնքված պայմանագրի համաձայն ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ երկուստեք պետք է միջոցներ ձեռնարկեն, որպեսզի Իսպանիայի համապատասխան ացիաներում քննվող գործի շրջանակներում կարողանան սփոփել կամ վերականգնել այս մեր կազմակերպություններին հասցված վնասը, պետությունն էլ արդեն իր տրամաբանության մեջ կամ իր լիազորությունների շրջանակներում պետք է փորձի կապալառու կազմակերպությունից ստանալ իր վնասները, թե դրանք ինչքան են կամ ինչպիսին են, դրա կառուցվածքին ուղղակի չեմ տիրապետում։ Ուղղակի մի բան խնդիր կար, որ իսպանական ընկերությունը կառավարության վրա էր գցում, որ գումարները իրանք չտան, կառավարությունը իրենց վրա հաստատեն ենթակապալառուները փակում էին հայտնվել։ Ենթակապալառուները էլի փակուղում են, որովհետև այդ գումարները կառավարության կողմից աջակցություն են ընդամենը, այսինքն դրանք հատուցելի են, դրանք հետ պետք է վերադարձվեն, ուղղակի տրվեց հնարավորություն ենթակապալառուներին մարելու իրենց աշխատավարձի պարտքերը, հարկային պարտավորությունները, վարկային պարտավորությունները եւ ունենալու ուղղակի ժամանակահատված, փոքր ժամանակահատված, որպեսզի կարողանան դատական կարգով պաշտպանել իրենց իրավունքները։ Քանի որ դուք նաև բեկում աշխատելու փորձ ունեք, Միքայել Մինասյանը վերջերս ծխախոտի ապօրինի շրջանառության մասին բազմաթիվ խնդիրներ է բացատրել։ Բեք տեղակալներից մեկը, նախագահի տեղակալներից մեկը ասում էր, որ բեկը պատասխանատվության իր մասնաբաժինը չունի եւ մաքսային ծառայողներն են, տեսուչներն չունեն որևէ պատասխանատվության չափաբաժին։ Ինչ սխեմա է աշխատել եւ իրականում չափաբաժին չունեն պատասխանատվության։ Նայեք, կոնկրետ մատնանշված դեպքի հետ կապված ես չեմ կարող գնահատականներ տալ, որովհետև կոռեկտ չի, երբ որ չեմ տիրապետում կոնկրետ իրավիճակին, տամ գնահատականներ։ Ես կարող եմ իմ մասնագիտական փորձից ելնելով դատողություններ անել եւ ներկայացնել իմ իրավական կարծիքը, որպես իրավաբան իմ կարծիքը։ Նայեք, ցանկացած ապրանք, դա լինի ծխախոտ, թե ցանկացած ապրանք, եթե Հայաստանից ծագումը հայկական է եւ արտահանվում է երրորդ երկիր ասելով ի նկատի ունեմ ԵԱՏՄ-ից դուրս երրորդ երկիր, դիցուք Աֆղանստան կամ Իրաք կամ Ֆինլանդիա։ Բնականաբար Հայաստանը չունի այս երկրների հետ որևէ ցամաքային սահման։ Եթե փոխադրումը պետք է իրականացվի ցամաքային սահմանով, ապա Հայաստանից արդեն արտահանման ձևակերպումը դեպի երրորդ երկիր եւ օդանավով դրա տեղափոխումը ռուսական կամ Ղազախստանի կամ ԵԱՏՄ ցանկացած այլ կետի ավարտվում է, այսինքն Հայաստանից դուրս գալուց հետո ավարտվում է հայկական լիազոր մարմնի կամ մեր ՊԵԿ-ի գործառույթները եւ պատասխանատվությունը։ Չեմ բացառում եւ նախկինում էլ հանդիպել են ինձ բազմաթիվ դեպքեր, երբ որ մեկ օրվա համար Ռուսաստանում ստեղծվող կազմակերպությունների միջոցով ապրանքը գնում է Ռուսաստան եւ երրորդ երկիր գնալու փոխարեն ուղղակի Ռուսաստանի անծայրածիր տարածքներում կորում էր այդ ապրանքը։ Սա միգուցե հայ գործարարների հետ փոխկապակցվածություն լինի, միգուցե չլինի, միգուցե սա, այսինքն հայաստանյան պաշտոնատար անձանց կամ ՊԵԿ-ի գործառույթներից այս ամբողջը դուրս է ուղղակի։ Եթե Հայաստանում կա պատշաճ լրացված արտահանման հայտարարագիր եւ նույն ապրանքն է դուրս եկել, ինչ գրված է հայտարարագրում, ապա այստեղ մեր իրավասու մարմինները որևէ անելիք չունեն։ Բայց կարող եմ հակառակ օրինակն էլ բերել,
Ռուսաստանում այդպիսի մեկ օրվա համար ստեղծված կազմակերպությունները ինվոյսային արժեքները ապրանքի ցածրացնելով, փոխելով, ապրանք են ուղարկում Հայաստան։ Եվ նախկինում, եւ հիմա դա ընդունված իրավախախտում է։ Հիմա այդ դեպքում էլ մենք պետք է ասենք, ինչու ռուսական մաքսային մարմինները չեն ձեռնարկում որևէ միջոցներ։ Բայց Ռուսաստանից դուրս գալուց ուղղակի դա չի վերահսկվում, որովհետև ընդունող երկիրը Հայաստանն է։ Եվ գալով Հայաստան արդեն հայկական մարմինները, հայաստանյան լիազոր մարմինները արդեն բեկը կամ այլ լիազոր մարմիններ, որոնք որ գործառույթներ են իրականացնում այդ ոլորտում, պետք է իրականացնեն պատշաճ հսկողություն։ Այսինքն ընդհանուր առմամբ, եթե Հայաստանից դուրս եկավ ինչ-որ ապրանք եւ այդ մասին, այո, այդ թվում օդային տարածքով, եւ այդ մասին նշված է հայտարարագրում, հայկական հայաստանյան լիազոր մարմինները, պետական մարմինները այլևս որևէ գործառույթ չունեն։